կամ 12-ին նիստը ընդրուչվես, որովհետև հայտարարվեց, որ փոքրուշուտ է նիստը բացվել, մոտ 11-ից կես նիստը բացվեց, կատարան ավելի շուտ էր նշանակել, բայց մենք քնչական գործողություններ ենք, մինչև հասանք, կատարանը ժամանակին նիստը բացեց և հայտարարեց, որ քնչական մարմինը ներկայացրել է նաև պալանքի ցավալի է, բայց պաստ։ Ի սկզբանե նախատեսված էր, որ պետք է քննվի ձերբակալման իրավաճառության վերաբերյալ մեջ ներկայացրած բողոքը, ըստ ընթացակարգի, եթե ներկայացվում է նաև այդ ընթացքում կարանքի միջնորդություն, դրան համատեղ։ Եվ քանի որ նոր նյութեր են ներկայացվել, դատարանը մեզ հարցրեց, թե որքան ժամանակ է անհրաժեշտ, մենք 1 ժամ խնդրեցինք և ժամը ուրեմն 12-ին նիստը հետաձգվեց մինչև 1:00։ Հիմա փաստորեն ենք քննվելու է թե ձերբակալման դեմ մեր բողոքը և թե կալանավորման դեմ, ուրեմն ներերեցություն կալանավորման միջնորդությունը, որ ներկայացրել է բարոյի իրականացնել մարդը։ Կալանավորման միջնորդությունը ըստ օրենքի 3 տարբեր տարբերակ կարող է լինել, առաջինը վատագույն տարբերակը հույսում եմ որ չի հասնի, այն կարող է բավարարվել, երկրորդը լավագույն տարբերակը, որ այն կարող է մերժվել, և միջանկյալ տարբերակը, որ դատարանը կարող է ասել, որ այո, ես համաձայն եմ, որ կիրառվեն այլ ընտրանքային խափանման միջոցներ կամ միջոց, միայն թե կարող չկիրառվի, սա դեռ քրեական դատավարության նոր կարգավորումն է, այսինքն կարող է 2, 3, 4, չգիտեմ, նոր խափանման միջոցներ կտան, այն կալանք, վարչական ուսումություն, 5 գրավը որպես խափանման միջոց, նախքին որ կոչվում է ստորագրություն չէ հեռանալու մասին, այսինքն հեռանալու բացակայելու ներերություն արգել, նաև երաշխավորություն։ Եվ մենք գտանք, որ հաշվի առնելով այն, որ մեծ հնչեղություն ունի, բազմաթիվ առողջապահությունից հարգված մարդիկ են այստեղ նաև կանգնած, շատ արագ կազմակերպեցինք երաշխավորակների հավաքագրումը, հարցրեցինք և ազգային ժողովի պատգամավորներ, ինչպես նաև արվեստի գործիչ, ու դրան դեպքում եզակի թվով Ֆերան Թոխածյան արվեստի գործիչ, բայց կարծում եմ Ֆերան Թոխածյանին կարելի է նաև օգնակի թվով այս մասով երաշխավորակներ մենք հավաքեցինք, հիմա փորձում ենք դատարանին ներկայացնել պալանքի դեմ մեր առաքելությունը շրջանակ, այդ պատճառով է ես իջել ներքին։ Հիմա ժամը 1-ին է հրապարակվել։ Այո, չի հրապարակվել, վերսկսվելու է, այստեղ սկսվելու է, ըստ էության, որտեղ մնացածը տեխնիկական կողմն էր, ժամը 1-ին է սկսելու, ու կարծում եմ, որ քիչ հավանական եմ համարում, որ 1.5-2 ժամից պատասխանի, հետո դատարանը որոշում կայացնի, թե երբ է, որոշի, թե երբ է հրապարակվում։ Աշխատանքները բողոք ներկայացրել է։ Ուրեմն տեսեք, մենք որևէ սահմանափակում չունենք նախաքննական գաղտնիք եւ այլն, նման սահմանափակում ոչ մի դեպք չի եղել, եւ ես ողջունում եմ դա, բարոյի իրականացման մասին, կարծում եմ հարգելով նաեւ հանրային հնչեղությունը, այն որ տարբեր լրատվամիջոցներ, տարբեր նաեւ թևերի ներկայացուցիչներից, ինչ որ նյութեր է հրապարակում, ես սակայն այնուհանդերձ ես ամեն դեպքում կմնամ որոշակի սահմաններում եւ կասեմ շատ կարճ. Այն ինչին դուք տեղյակ եք լրատվամիջոցներից, շատ չի տարբերվում նրանից, ինչին մենք եք տեղյակ, որպես բարեկի հաստատում։ Այսինքն ցուցմունքը պնդել են։ Ես ասեցի այն, ինչ որ ասեցի։ Եղել է առավեսում, ես դուք ասել եք շատ ցուցմունքը պնդել։ Այո, դե նույն բանն եմ ասում, ցուցմունքը պնդել, բայց ցուցմունքը կարելի է այդպես զևակերպել։ Ձեր զևակերպումը սխալ չէ։ Այնուհանդերձ շատերի համար դա բարոյական առումով է խնդիր, եւ այո, դա ձևակերպեցինք, դուք այսպես հարցերով դրան եք ակնում, բայց մեր պատկերացմամբ այստեղ կարևորը ոչ միայն եւ ոչ այնքան դա է, եւ մեր պատկերացմամբ այնքան անգամ եթե իդեպ նաեւ դուք հարցեք նորի Աշոտ Փաշինյանի մասին, ես ասեմ, որ նույնը վերաբերում է նաեւ Տիկին Գարանեին, որ նա էլ իր ցուցմունքներն է պնդում, նա էլ իր ցուցմունքներն է, այնպես չի, որ մեկը պնդում է, մյուսը չի պնդում, եւ մեր պատկերացմամբ այստեղ մի փոքր սխալ ուղղությամբ ենք մենք գնում, որովհետև նույնիսկ եթե Աշոտ Փաշինյանի ասած բոլոր ամեն ինչ ճիշտ է, ինչը այդպես չի եւ մենք հակառակն ենք մտնում, նույնիսկ եթե այդպես լիներ, անգամ այդ պայմաններում ուղակի խոս չէր կարող գնալ արևմտյան մարզակազմի մասին։ Բոլորը դ կարող եք պատկերացնել, ինչ է իրենց ներկայացնում ձեզ ծանոթ արևմտյան դեպքերը։ Լավ, հնարավոր է արդյոք այդ ֆիզիկական տվյալների տարբերության պայմաններում այդ պայմաններում, երբ մեկ հենան շարժում է, կարմիր լույս, դեղա աշծախ և այն այսպես պնդել, որ մարդը կարող էր զգալ, որ նա ազատությունը, այսպես նա զրկված է ազատությունից։ Իրականչուրը կանխելը խոսքը վերաբերում է նրան, թե արդյոք անձը զգացել է, որ նա ունի ազատություն, կարող է այդ իրավիճակից դուրս գալ, թե ոչ։
հաշվի առնելով բոլոր հանգամանքները, մեր պատկերացումով շատ կարևոր է այն, որ մեքենայում ելել են ընդամենը երկու հոգի, վարորդ Տիկին Գայանեն և ուղևոր Աշոտ Պաշինյանը։ Անգամ անկախ նրանից նրանք ինչ են ընթացքում խոսել։ Այստեղ խոսքը արևանգման մասին է։ Պատգամավորները երաշխավորություն են ներկայացրել։ Եկեք սա վերջացնենք ու անցնենք։ Մենք պնդում ենք, որ նույնիսկ այն պայմաններում, եթե ամբողջությամբ Աշոտ Պաշինյանը տրացուցում, դեռ որոնք նաև ես տեսա, որ լրատվամիջոցներում նրանց հիմնական դիտումները երևում են, այնպես չի, որ դա հանրության համատեղություն։ Անգամ այդ պայմաններում այդտեղ առևանգման մասին խոս լինել չի կարող, որովհետև խոս լինել չի կարող ազատությունից զրկվելու մասին։ Անձ ազատությունից զրկված պարզապես չի եղել և նաև մեքենայից դուրս գալը ճիշտ է, այնպես ցավոք սրտի լավագույնն երևի տարբերակը չի ընտրել մեքենայից դուրս գալու, մինչև տեսարանները մի փոքր սայթակում են մնացվում լիմիտետը, բայց նա ուներ այդ հնարավորությունը, բոլոր ողջամիտ հնարավորությունները խուսափել շարունակելու մեր պատկերացնում սա սկզբունքորեն հակասում է արևակման հասկացությանը։ Մեկեք օրինակ հիշենք այդ մի դեպքը, երբ որ ես հիշեցին, որ Նարեկ Մարյանը 5-6 հոգով մարդ ու ձեռը ոտերից բռնում են, ինչ որ մի կետից մի կետ մտակետ են տեղում։ Այդտեղ մարդը չի կարող, չէ՞, ասել շնորհակալություն, հաջողություն ես գնաց, դուրը բացի դուրս գա, կարմիրի տակ կանգնած ժամանա, շրջադարձերի ժամանակ էլ մեքենայի արագությունը գրեթե զրոյական է։ Սա է սկզբունքային, սա է սկզբունքային, այսինքն նորից ասեմ, նույնիսկ այն ցուցմունքների պայմաններում, որը որ առարես պնդվել է, կամ ու այսինքն Աշոտ Պաշինյանը հրապարակել է, տվել է, չգիտեմ, եթե նույնիսկ ընդունենք, իսկ մենք դա չենք ընդունում, որ ամբողջությամբ համապատասխանում է իրականությունը, անգամ այդ պայմաններում արևակման մասին խոսում չի կարող, մենք կարող ենք քննարկել, արդյոք ճիշտ է, զրուցել, հրավիրել, շատ բան կարող ենք քննարկել, բայց եթե մենք քրեական իրավունքի դաշտում ենք, այստեղ ամեն ինչ հստակ է, արևանգման ծանր հանցակազմ, ծանր հանցակազմ, ուղղակի չի կարելի պատկերացնել, որ այդպես արևանգում է, այդքան շնորհակալություն։ Պատգամավորները երաշխավորություն են ներկայացրել, այո, իհարկե, 10 պատգամավոր արդեն ծին։ Ովքեր որ այստեղ են, գրեթե բոլորը ոչ թե հրափանաբար որոնակի չի մերժել, ապարակ դեպքում ես տանում է, չէ։ Տիկին Գայանեի վիճակը ինչպես կգնահատեք։ Հացադուլ է նաև հայտարարել։ Հացադուլ է հայտարարել, ինչ վատարող չէր, շտապետության մեքենա կանչեցին, կայունացրեցին, ծուրես պահին հայմատաբար տանելի, ես պես կզամ։ Այսինքն իստերի տալիչ շտապետության աշխարը։